Եթե մենք այսօր խոսում ենք հայտնության 7 եկեղեցիներից 6-րդի մասին, որի անունն է Ֆիլադելֆիա, եղբայրասիրություն, ապա ես ուզում եմ նաև ասել քեզ, այս եղբայրները էլ ինչ կարևոր բան քրիստոնեության մեջ արեցին։ Ուզում եմ, որ դու իմանաս, որ նրանք բացեցին եւ ցույց տվեցին հավատացյալ ժողովրդին, թե ինչ է նշանակում մեղքի օրենքը, ինչից պետք է ազատագրվել եւ ինչ է Քրիստոսը Գողգոթայի խաչի վրա թողել։ Սա ցույց տվեցին եղբայրները, որ պետք է ազատագրված լինելով մեղքերից միավորվել Տիրոջ հետ եւ ինչպես ապրել ամեն օր այնպես, որ նմանվել Տիրոջը։ Բայց միջանկյալ մի հատ հարց եմ ուզում տամ։ Միգուցե մեկը ձեզ ասի, մեղքի օրենքը ինչ է։ Մեղքի օրենքը, ուզում եմ, որ իմանաս, սա նրանք բացեցին։ Մեղքի օրենքը դա ներքին մի հատ ստրկացնող ուժ է, դա մարդու Ադամից ժառանգած էությունն է, բնությունն է, որը հակառակ է քո բանականությանը, խախտում է քո բանականությունը, որի շնորհիվ դու անում ես սխալ բաներ, որի շնորհիվ դու քանդում ես պատվիրանները, ոտնահարում ես պատվիրանները, որի արդյունքում մարդը վաստակում է մահ։